Ջալալ Հարությունյանն ասել է. «Մերոնք են, չկրակեք», բայց Թշնամու 250 հոգանոց ջոկատա եղել հայկական համազգեստով, փաստաբան։ Արցախի ՊԲ մայոր Գևոր Գևորքյանին մեղադրանք է առաջադրվել 375-րդ հոդվածի 4-րդ մասով, այն է իշխանության ներկայացուցիչի կողմից անգործություն, որը առաջացրել է ծանր հետևանքներ։ Այսօր նրա պաշտպանը մամուլի ասուլիսի ժամանակ ներկայացրել է իր պաշտպանյալի կարգավիճակը և պարզաբանել որոշ հարցեր։ Պաշտպանյալս հրետանային դիվիզիոնի շտաբի պետ Գևոր Գևորքյանը ստացել է տարբեր հրամաններ, դրանցից մեկի ժամանակ 2020 թվականի հոկտեմբերի 11-ին իրենց տեղակայել էին վարանդայի ուղղությամբ և տալիս էին մարտական առաջադրանքներ թշնամու խոցելու ուղղությամբ, այդ թվում հադրութում, որի ուղղությամբ էլ կրակել են։ Պաշտպանյալս ասում է, դիվիզիոնի հրամանատարը կապ տվեց, ասաց՝ «Անցեք շրջանաձև պաշտպանության, դա հրետանավորի համար ամենավերջին ստադիան է, այսինքն քեզ այնքան են թողել մի տեղում առանց հետախուզության, առանց տվյալներ հաղորդելու, որ թշնամին արդեն մտել է քո տարած ու դու նորմալ զինատեսակը թողած պետք է անցնես շրջանաձև պաշտպանության», Գևորքյանն ասում է. «Արդեն պատրաստ ենք շրջանաձև պաշտպանության և գիտակցում ենք, որ դիմացից եկող հակառակորդ կա, ստանում ենք երկրորդ հրամանը, թողնել չկրակել, մերոնք են, հաջորդ չորրորդ հրամանը լինում է նահանջը, դրանից հետո երբ մեքենաները մոտենում են նահանջի համար, մյուս հրամանը լինում է թողնել 10 րոպե ընդհանեն այդ միջակայքում»։ Այդ հրամանից հետո մեքենաները հետ են վերադարձվում, իրենց տեղերը մեքենաներից մեկի վարորդն ավելի դանդաղ է տեղ հասնում։ Գևորքյանը նկարագրում է, ասում է դիվիզիոնի հրամանատարը, վազելով հևալով ասաց. «Ով ոնց կարա հելեք այդ տեղից, այդ մեքենան, որ ավելի ուշ էր եկել», Գևորքյանը մի քանի զինվորների էր տեղափոխում դրանով։ Դրանից հետո նույնիսկ հրամայում են հետ դառնալ։ Զորքի մեջ անորոշ վիճակ է ստեղծվում, խուճապ առաջացնելու համար սա ամենալավ տարբերակն է։ Հիմա պաշտպանյալիս մեղադրում են, ասում են, «Երբ դու հավաքեցիր ժողովրդին ու դուրս եկար, մարտկոցները մնացին, առաջին մարտկոցը 7 զոհ տվել, որոնց մարմնի մասունքները գտել են, իսկ 14 անձացից տեղեկություն չկա», ասում են, «Եթե դու մնայր ու կատարեր պարտականությունները, չեն զոհվի տղերքը, իսկ որնա այդ պարտականությունը, որը պիտի կատարեր ֆորս մաժորային իրավիճակում, երբ կոնկրետ հրաման չի ստացել և չգիտեն ինչ պիտի անեին», ներկայացնում է փաստաբանը։ Նրա խոսքով պետությունը քավության նոխազ է գտել, ուզում է ցույց տալ, թե զինվորների մահվան, մեղավորները պատժվում են։ Երբ դիվիզիոնի հրամանատար Հայկ Թովմասյանը հրետանու պետին Բաղդասարյանին զեկուցում է, որ «շարժենք նկատում, ասեք ովքեր են, որ իմանանք մեր գործողությունները», հրետանու պետն էլ այս մասին զեկուցում է Ջալալ Հարությունյանին, որոշման մեջ գրված է, որ քարտեզի վրա կար ժամանակ աշխատելուց հետո Ջալալ Հարությունյանը կապ է տալիս հրետանու պետին և հայտնում. «Մերոնք են, ասա չկրակեն, այս տղերքն էլ հետ են գալիս»։ 250 հոգանոց թշնամական ջոկատ է եղել հայկական համազգեստով, բայց հիմա Ջալալ Հարությունյանն ասում է, «Ես այդտեղ չունեի ԱԹՍ-ներ, չունեի կամերաներ, ես չէի կարող պատասխան տալ, մերոնք են թե չէ»։ «Ես դրա համար ասել եմ, կարողա մերոնք են, կարողա չէ, զգույշ կլինեք, որ մերոնց չկրակեք», ներկայացնում է պաշտպանը, արձանագրելով, որ 10 րոպեում տրվել են իրար հակասող 5 տարբեր հրամաններ, ստեղծելով անորոշ վիճակ։ Սիլվան գրում է, «Դրանք մարդ կոչվելու իրավունք չունեն»։ Իհարկե չունեն, Սիլվա ջան, բայց ես չեմ կարա մեր, նայեք, մեր հայրենակցուհին և Ստրասբուրգում, և Ժնևում, և Մարսելում, և Վալանսում, և Լիոնում, և ամենտեղ եղել է կազմակերպչական դերում, ամենտեղ եղել է առաջի դեմքը, դեմքերից մեկը, եթե ոչ ամենաառաջինը, քանի որ ինքս այնտեղ չեմ ըղել, չեմ կարա շատ մանրամասներ ասել, բայց նորից եմ խոստանում, երբ ինքը կլինի Հայաստանում, իսկ ինքը կլինի շուտով Հայաստանում, ես անպայման իր հետ շատ ավելի մանրամասը կխոսեմ այդ ամբողջ պատմությունից և ձեզ կներկայացնեմ հարգելի հետևորդներ։ Արտակ Աղեկյան ինձ գրում է, «Քեզ ով կարա բանասի, կողքդ կանգնած եմ»։ Գիտեմ, Արտակ ջան, ու դու մենակ չես այդ կանգնողների մեջ, այդ էլ լավ գիտեմ, ու հավատացած եղի, որ դիմացիններն էլ լավ գիտեն, որ փորձում են, այն որ սենց ատամ են գցում ու հասկանում են, որ ախ իրանց ատամի բանը չինչ ատամ գցենք, իրանք ատամ կգցեն, ես սենց ընդհանուր կհոշոտեմ, չեն հասցնի։ Մի խոսքով, շատ ուրախ եմ, ամենակարևորը այն բանի համար, որ այն տղային ու մուրճով հարվածել էին, դեպի լավն են գնացել, ոչ մեկ հույս չունեին, բայց մեր կամքը ամուր է քարիցել և հոգին պարտվել չգիտի, ու պայքարելով մահի ու կռվի այդ մեջ տեղում, մեր տղան վերականգնվել է ու դեպի լավն է գնացել, շնորհակալ ենք Աստծուն, շնորհակալ ենք բոլոր են հայրին, որ կողքն են եղել, շնորհակալ ենք են բոլոր բժիշկներին, որ օգնել են, և ընդհանրապես այդ մեծ սիրտը, որ ունի Եվրոպայի այդ հեղափոխական
հայկական այդ որակը շատ քիչ են, բայց շատ ջերմ են ու շատ մեծ են։ Շնորհակալ ենք ուղղակի, որ դուք կաք ձեր ամեն արած քայլի համար, ձեր չարած նաև քայլերի համար, բաներ կա, որ չեք հասցնում, բաներ կա, որ լրիվ եք անում մինչև վերջ, շատ շնորհակալ ենք ամեն քայլի համար։ Ինձ գրում են, որ մենք հայերս կանգնած ենք քո կողքին, շնորհակալ եմ շատ բոլորիցդ, հոգաչափ շնորհակալ եմ, հոգաչափ, հայր ջան, ես ձեզ շատ սիրում եմ, ու քանի ինձ Աստված ուժ է տվել խոսելու հնարավորություն, ինչ որ բանով օգնելու, ինչ որ մարդկանց կողքը կանգնելու, ես մինչև վերջ օգտագործելու եմ բոլոր հնարավորությունները, եւ մինչև վերջ, մինչև այն վերջին մոլեկուլը փորձելու եմ օգնել բոլորին։ Ինչ ասեմ, լինում են նաև զանգեր, որոնց չեմ կարողանում պատասխանել, որովհետև ֆիզիկապես հնարավոր չի բոլոր զանգերին պատասխանել, ու ֆիզիկապես հնարավոր չի միաժամանակ լինել Հայաստանի բոլոր տարածքում, ասենք Սյունիքում, Գեղարքունիքում, Տավուշում, Արարատի մարզում, Կոտայքում, հնարավոր չի միանգամից բոլոր հարցերը լուծել, բայց վստահ եմ, որ ժամանակ առ ժամանակ բաժանելով մասերի լուծելու ենք բոլոր հարցերը, բոլորի կողքին կանգնելու ենք հնարավորության սահմաններում, ու ամեն ինչ լավ է լինելու, չհուսահատվեք հայր ջան։ Մենք հետ պատերազմյան այս շրջանում հայրենիքի մեր այս գերհզոր պետությունների դեմ կռվելու եւ որոշակիորեն պարտվելու եւ չպարտվելու, ես չեմ կարում դա պարտություն ասեմ, բայց փաստը մնում է փաստ, որ պարտվել ենք, բայց ինչի չեմ կարում պարտություն ասեմ, որտեղ մենք մի փոքրիկ Հայաստանով կռվել ենք մի քանի պետության երեզոր պետությունների դեմ, պլյուս այս շուն թուրքերը ազրիկների հետ, բայց կարողացել ենք հնարավորինս դրա միջից հպարտ ու հաղթանակած դուրս գալ, հիմա պետքա շարունակենք այդ պայքարը, ու ես վստահ եմ, որ ամեն ինչ անելու ենք, որ կորցրածը հետ բերենք ու պահպանենք այդ կորցրածը։ Ես չեմ ասում այդ վաղը կանենք, ես չեմ ասում այդ կանենք մյուս օրը, բայց ես վստահ եմ, որ այդ անելու ենք։ Ուղղակի դրա համար մեզ միասնություն է պետք, դրա համար մեզ միասնական լինել է պետք։ Ոնց էին Սփյուռքը դուրս եկել միահամուր փողոց, Ամերիկայում դուրս էին եկել, Եվրոպայում դուրս էին եկել, իսկ մենք Հայաստանում մասերի ենք բաժանվել, եւ այն ժամանակ եւ հիմա էլ սխալներից չենք քաղում դասեր, հիմա էլ ենք շարունակում, տեսեք, ընդ մի քանի հոգու սովորացնում են, փողը տալիս են, ուղարկում են կառավարության շենքի մոտ, սրան գնացել են, ընդ էլ տներ են ուզում, չգիտեմ ինչեր են ուզում, կամ պատգամավոր